հատկացման մասին էի դուք։ Հա, ես իմ անձնական կարծիքը հայտնել եմ, հիմա էլ վերահաստատում եմ, ուրեմն մեր երկիրը այս պահին, մեր պետությունը նման շռայլություն թույլ տալու իրավունք չունի։ Հիմա 3 միլիարդա, 3.5 միլիարդա, թեկուզ թող լինի 2.5 միլիարդ։ Այդ 2.5 միլիարդը այնքան կարևոր գերակա ուղղություններ կան, սահմանը համալրել անհրաժեշտ տեխնիկայով, ինչու՞ չէ աղետի գոտում բազմաթիվ անօթևան ընտանիքների արժանապատիվ կացարանով ապահովել, զոհված ազատամարտիկների ընտանիքներ կան այսօր շրջաններում, մի տարի առաջ հաղորդում կար, կներեք, եթե չեմ սխալվում, այդպես կիսա նկուղային պայմաններում էին ապրում, այս ուղղությամբ կարելի է ծախսել, ոչ թե կոնկրետ անձից, հա, Հրաչ Թովմասյանը գերազանցել է իր տրանսֆերով եվրոպական ամենահայտնի ֆուտբոլիստներին, հիմա դրա համար եմ ասում, եթե մեր երկրում տնտեսական հեղափոխությունը հաղթանակած լիներ, եթե մարդկանց կենսամակարդակը բարձր լիներ, ուրիշ ծախսելու տեղ չունենար, անգամ այդ պարագայում, բայց գոնե ինչ-որ այսպես ասած քրեական իրավունքի լեզվով ասած, մեղմացուցիչ կլիներ, մեղմացուցիչ հանգամանք, այդպիսի ուղղությամբ այդքան ծախսանելը, բայց այս երկրում, երբ որ ասենք բազմաթիվ չլուծված սոցիալական խնդիրներ կան, տնտեսական հեղափոխությունը դեռ մնացել է օդից կախված ակնկալի, վերցնենք մի անձից ազատվելու համար, ես էլ նորից եմ ասում, եթե մենք ասենք անցյալի մնացուկներ, հլամյատ լայն սևեռեք ձեր հայացքը, մի քիչ հորիզոնը մեծացրեք, տեսեք անցյալից մնացած ինչքան մնացուկներ կան, որոնք իրանց գոյության ոչ միայն պատիվ չեն բերում, այսպես ասած նոր Հայաստանի պետականաշինության գործին, այլև խայտառակում են իրանց անունով եւ ներկայությամբ, դրա համար ես խնդրում եմ, շատ հարգելով ձեզ, ձեր աշխատանքը, բայց հորդորում եմ հնարավորինս լինել օբյեկտիվ եւ լրատվությունը սփռել օբյեկտիվ, անձերից վերանալու։ Գիտեք ինչ, մեր հարաբերությունները այդպիսին չեն, որ Գագիկ Ծառուկյանը այդ եղանակներով պիտի իր կուսակից ընկերին ցավը տանեն, մենք քաղաքական գործիչներ ենք եւ մեր համոզմունքներում ես Գագիկ Ծառուկյանը որ ասի ավելի վտանգավոր բան արա, ես հանուն իրա կանը, որովհետեւ մենք ընկերներ ենք, ինքի իմ ավակ եղբայրն է, բայց նման հարցերում կարող ասել Գևորգ ջան, խնդրում եմ սենց քվյարկի, իրա ասածը իմ համար շատ հարցերում, այո, անբեկանելի է, անքննարկելի է, բայց քաղաքական հարցերում դուք էլ լուրջ չեք վերաբերի, երբ որ վերանանք անձանցից, որևէ կուսակցության ղեկավար իր դիրքորոշումը անցկացնելու համար կանչի հաթաթ կուսակցականները, ասի ցավը տանեմ, սա քաղաքական մոտեցում չէ եւ մեր փոխհարաբերությունները այդ հիմքերի վրա չեն։ Ես արդեն ասացի, կարծում եմ ձեր հարցը, ես մի անգամ ա եղել մանդատը վայր դնելու, եւ փորձը եղել ա արդեն շուրջ 3 տարի առաջ, եթե չեմ սխալվում, այդ դա անցել գնացել ա այս պահին, եթե իմ կուսակցության ղեկավարը գտնի, որ ես այլևս կուսակցանը պետ չեմ, ես պատրաստ եմ մանդատս վայր դնել, բայց այս պահին նման խոսակցություն չկա, դրա նախադրյալները չկան, իսկ կյանքում ինչ կլինի, ով մանդատ կստանա, ով վայր կդնի, այդ դա գուշակությունների տիրույթն է, որտեղ ես չեմ ցանկանում։ Գիտեք, ես իրավունք ինձ չեմ վերապահում խոսել մի բանի մասին, որին ես չեմ տիրապետում, դա անձնական խնդիր է, ես ոչ էլ անգամ վարկած ունեմ, որ ասեմ, խմբակցությունը ընդամենը հիմք ընդունելով իր դիմումը, բայց դիմումում ոչ շարադրվում անձնական պատճառներ, դրա համար ես չեմ կարող, իր կորեկտ չէ, որ ես հիմա կանգնեմ ասեմ Տիգրան Ուրիխան կարող է ինքը անձնական խնդիրներ ունի, կարող է իր համար ընդունելի չէ, ենթադրենք, ես վարկածներ եմ ասում, հավանական խելամիտ վարկածներ, որոնք կարող են եւ լինել իրական, կարող է եւ ընդհանրապես չի ուզում պատճառաբանել, դա իր անձնական խնդիրն է, կարող է հիմա իր այդ կապնվելը դժվար է, բայց ես խնդրում եմ այդ հարցի պատասխանը ակնկալել եւ ստանալ բացառապես Տիգրան Ուրիխանյանից։ Ես ասեմ կարող է լինել, ես որտեղից կարող եմ ասել, չէ, կարող ասեմ անձնական, կարող է եւ ինքը ինչ-որ գործնական, կարող է ինքը այլ վայր ուզում մեկնի ապրելու աշխատը, ես չեմ կարող ասել, դրա համար դա այնպիսի հարց է, քանի որ դիմումում չի նշված մանրամասներ, ընդհանրապես հրապարակվել է իր դիմումը, որ ինքը չի ցանկանում շարունակել խմբակցության հետ իր աշխատանքը, բայց շարժարիտների մասին ես գուշակություն անել չեմ ուզում։ Ուզեի իմանալ ինչպես եք վերաբերվում ձեր այս ապագա աշխատանքին եւ պատկերացում ունեք որ ուղղությամբ են ընթանալու։ Ինչ ուղղությամբ պետք է ընթանան, սա պետք է ասի համանդրական փոփոխություններ նախաձեռնող ուժը, սուբյեկտը։ Տեսեք, մենք միշտ ասել ենք մեր խմբակցության տարբեր պատգամավորներ,
որ ընդհանրապես դասական վիճակը այնպիսին է, որ սահմանադրական փոփոխությունների կամ նոր սահմանադրություն ընդունելուց առաջ նախաձեռնող սուբյեկտը պարտավոր է հայեցակարգ հանձնել հանրության դատին։ Հասկանում եք, կարելի է մի ինչ-որ այլ օրենքում, ընթացիկ օրենքում, օրինակ, ընդամենը մի իրավադրություն և շախկապը փոխարինել կամով։ Ծնակօրենսդրական տեխնիկայի կանոնները, մասնագիտությամբ իրավաբանները ավելի լավ կհասկանան ինչ են ասում։ Կամ մի պարբերություն ուժը կորցրած ճանաչել, բայց սահմանադրություն ընդունել, ընդունված սահմանադրությունը փոփոխությունների ենթարկել, սա չպետք է լինի մեկ կամ երկու կոնկրետ մանր հովանդակության կամ մանր նշանակության խնդիր լուծել։ Սահմանադրական փոփոխությունները պետք է հայեցակարգ ունենան, որ ժողովուրդը հիմնա ինչ ուղղությամբ են տանում պետությունը, իրենց ուր են առաջնորդում։ Այսօր այս պահի դրությամբ, քանի որ նախաձեռնող սուբյեկտը հայեցակարգ չի հանձնել հանրության դատին, ես այսօր չեմ կարող պատասխանել, թե ուր են մեզ տանելու այդ փոփոխությունները։ Կլինի հայեցակարգ, կլինեն առաջին երկու իստերի քննարկման նյութերը, ես ինքս իմ համար կկազմեմ իմ կարծիքը, բնականաբար իմ կարծիքը կիմանա նաև խմբակցությունը, եւ մենք կհասկանանք իրոք ուր են ուզում տանել։ Դրանից հետո արդեն բնականաբար կուսակցությունը իր դիրքորոշումը կունենա, որովհետեւ նորից եմ ասում, տեսեք, ամեն մի հանրաքվեր նախ շատ մեծ ծախս է նստում պետության վրա, եւ ամենակարևորը, ժողովուրդը իրավունք ունի իմանալ իրեն ուր են տանում։ Այդ ձևական պրոցեսները այս խմբակցությունից մի հոգի, այնինչ խմբակցությունից երկու հոգի, այսինչ հասարակական կազմակերպությունը, այնինչ, չգիտեմ, գրանտակեր կազմակերպությունը, եւ այս ձևական կողմը ապօրինը, ասեք, տեսեք, մենք հանձնաժողով ենք ձևավորել, այսպես ասած, բազմապրոֆիլ կամ տարբեր քաղաքական ուժերից, այս ձևական կողմը ապօրինը դեռ բավարար չի։ Մենք պետք է հասկանանք եւ նաեւ ժողովրդին իրենք պարտավոր են ներկայացնել հայեցակարգ, ինչին են ուղված, ինչ տեսլական ունի նախաձեռնող սուբյեկտը, որ այդպիսի գլոբալ միջոցը իսկ հանրաքվեն հանդիսանում է ամենակարևոր պետաիրավական միջոցառումներից մեկը։ Եթե ժողովուրդը չգիտի իրան ուր են տանում, ինքը բարոյական իրավունք ունի ոչ էլ մասնակցել այդ հանրաքվեին։ Իսկ ես գա, որ իշխող ուժը կհրաժարվի սուպերվարչապետական։ Գիտեք, հիմա դատելով մինչ այս պահը եղած դրությունից, չասեմ ես հույս չունեմ, որովհետև ես ընդհանրապես հույսը մեռնում է վերջինը, այդ կարգախոսը շատ եմ սիրում, բայց այս պահի դրությամբ ամենայն դեպս մենք գործող իշխանության, գործող կառավարության կողմից այդպիսի նախաձեռնություն չենք հանդիպում։ Այսինքն, քանի կառավարություն չէին, քանի իշխանություն չէին, անընդհատ թմբկարում էին իրենք տարբեր գործիչներով, որ սուպեր վարչապետությանը վերջ պետք է տրվի։ Հիմա կարծես թե հարմարվել են այդ մթնոլորտին, այդ ռեժիմին, այդ վիճակին, եւ որևէ մեկը իրենցից իշխանությունից չի խոսում, որ եկեք սուպեր վարչապետական համակարգը փոխեն։ Դե հիմա այս հայեցակարգ, որ ասում ենք, դե թող այդ հայեցակարգում դնեն։ Եթե իսկապես կա նման նպատակ, թող դնեն հայեցակարգում։ Եթե ասում են, որ այսօր հանրապետության նախագահը իբր թե քիչ լիազորություններ ունի, բայց ես այդ կարծիքին չեմ, որովհետև երևի չեն կարողանում մեկնաբանել, թե ինչա նշանակում սահմանադրության պահպանմանը հետևել այդ արտահայտությունը, որը նախագահի բացառիկ իրավասությունն է։ Ոմանք սահմանադրության պահպանմանը հետևելը պատկերացնում են գնա կանգնի վարակույրի հետևը, վարակույրը քաշի տենա փողոցում ինչա կատարվում։ Դա չի սահմանադրության պահպանմանը հետևելը։ Սահմանադրության պահպանմանը հետևելը այն է, առիթից օգտվելով ասեմ, որ նախագահը կարող է այն բոլոր դեպքերում, երբ ինքը գտնում է, որ կառավարության, վարչապետի, ազգային ժողովի անգամ, որևէ պետական մարմնի կամ պաշտոնական անձի կամ սահմանադրական մարմնի գործողությունները, որոշումները ակնհայտորեն հակադրվում են սահմանադրությանը, ինքը էստեղ անելիք ունի։ Արձագանքելու հարյուրավոր միջոցներ կան, ոչ թե ասել այս արտահայտությունը անորոշ է, ոչ մի բան չեն կարան։ Էս են դեպքն, որ ասում են, եթե մարդ ինչ որ բան ուզում է անել, որոնում է ուղիներ, իսկ եթե չի ուզում անել, որոնում է պատճառաբանությունը։ Հիմա գործող նախագահը դրանով ազդանում է։ Ասեք, որ չմեռնեք։ Ճարմած, որ Սեր Սարգսյանի համար, հանուն Սեր Սարգսյանի պատրաստ էր դժողքի դարպասների պահակը անգամ լինել։ Իմ մարդը որտե՞ղ է որոշել, որ Սեր Սարգսյանը դժողք է գնում, որ միանգամից գնում է դժողք։ Դե թույլ տար դրախտի դեմը կանգնել։ Լավ, ասենք այդ Ես Լիքը ես ասեցի շատ բաներ կա, որ ես հանուն իրականը, դե հիմա գիտեք, եկեք մեր խոսակցությունը չիչացնենք այն մակարդակ, ով որ իսկ ճանաչումը լավ գիտի ինչ կարամանը, բայց նման հարցերը ջանով ջիգարով, այդ դա քաղաքական մոտեցում չի։ Հիմա ես որ ասեմ, հա, որ պարոն Ծառուկյանը երբևէ իրան թույլ տասի Գևորգ ջան ցավը տանեմ, ես դա արդեն դուք ուրիշ ինչ ասեմ։ Ես էլ իրա ցավը տանեմ, վատ բան է ասում։ Եկեք Ժողովուրդ ջան,
երբ որ մարդը անկեղծանում է, երբ որ մարդը սրտաբու խոսք ասում, դու փորձեք իրա մտքինը հասկանալ, իրա սրտի եղածը հասկանալ։ Ես կարծում եմ, որևէ վատ բան չկա, որ ինձ իրան հարցրել են Գևորգ Պետրոսյանը այդ նույնասեռականների երեխա որդեգրելու արգելքի, նա իրա ցավոտան է, լավ է, վատ բան է ասել մարդը, կամ ես վատ նախաձեռնություն եմ դրսևորել։ Իհարկե դա շատերի քիմչին հաճելի չի, բայց ես ինչ որ արել եմ, իմ արածի տերն եմ։ Այդ եկեք մեր խոսակցությունը չի չեսնենք կենցաղային մակարդակի, դուք էլ ինչ հարցուն եք տվեք, որ հանգած ձերիտ բան չպատահի։